մենք ամեն ձևով պետք է պահպանենք, որ Արցախը մնա անկախ, հայկական եւ մենք ունենանք անվտանգ ապագա։ Ասկերանցիների հետ հանդիպմանը պետնախարար Ռուբեն Վարդանյանը ձևակերպում է օրվա գերխնդիրը։ Պատերազմը շարունակվում է, հայտարարում է նա։ Միայն թե Թշնամին փոխել է մարտավարությունը, կրակոցներին ու հրետանային հարվածներին փոխարինել են Արցախի շրջափակումն ու ադրբեջանական չակերտավոր բնապահպանների լկտիությունները։ Թշնամու հետ շփման միակ խողովակը այս դիմակայության մեջ ռուս խաղաղապահներն են։ Քննարկումները կամ հանդիպումները, եթե լինում են ռուսական խաղապահ ուժերի մասնակցությամբ, աշխարհից կտրված Արցախը աշխարհի ուշադրության կենտրոնում է, ասկերանում հայտարարում է պետնախարարը։ Հաջողվել է մարդկության դեմ ուղված այս հանցագործության վրա հրավիրել աշխարհի մեծերի ուշադրությունը։ Դրա համար մենք ամենից ավելի աշխատում ենք եւ ՄԱԿ-ի հետ, եւ Ֆրանսիայի, եւ Ամերիկայի, եւ Ռուսաստանի հետ, եւ իհարկե Ռուսաստանի խաղապահների հետ։ Արցախի ժողովրդի քաջարիկեցվածքը դաժան այս պայմաններում ստիպել է Թշնամուն էլ հաշվի նստել։ Պատերազմից հետո շփումների ժամանակ գերադասված ու ստորադասված կողմեր չկան, ասում է պատգամավոր Արթուր Հարությունյանը։ Քննարկումներն էլ միայն տեխնիկական հարցերի շուրջ են ընթանում։ Եթե Ադրբեջանը այսօր որպես կողմ մեր հետ քննարկում է ենթակառուցվածքների կամ նմանատիպ այլ հարցեր, դա նշանակում է, որ ինքը անուղակի ձևով նաև ընդունում է մեր սուբյեկտայնությունը։ Որքան է ժողովրդական ոգին կուր, պատրաստական պայքարել իր տանը ապրելու, իր հողը մշակելու իրավունքի համար, արցախցին ցույց կտար հանրահավաքի ընթացքում, որը ծրագրավորված էր անցկացնել շրջափակումից հետո և որը չեղարկվել է վերջին պահին։ Արցախցու անկոտրում կամքին Ադրբեջանում արդեն ծանոթ են, ճանաչելու դեռ էլի հնարավորություն կունենան, ասում է Արցախի ազգային ժողովի պատգամավոր Դավիթ Գալստյանը։ Եթե իրոք մենք ավելի մեծը կարող ենք անել, ապա վաղնել պետք է արվի համայն աշխարհին եւ մեր հակառակորդներին եւ թշնամիներին ցույց տալու, որ Արցախը կա, բայց մեկ պայմանով, որ նշաձողը պետք է ավելի բարձրացվի։ Իսկ Ստեփանակերտի վերածննդի հրապարակը դեռ զարմացնելու է լեպլեցուն հանրահավաքով, ասում են երկրի իշխանությունները։ Այդ ժամանակ հարթակից իլուր աշխարհի հնչեցնելու են գլխավոր հայտարարությունը. Արցախցին ապրում է իր տանը խաղաղ երկնքի տակ։ Արսեն Դումանյան, Լրաբեր։